Բարի լույս եւ բարի առավոտ ենք ասում բոլոր նրանց, ովքեր միացել են Ֆորտունա մարզայինին։ Ինչպես տեսնում եք, եթերում բաց սենյակն է եւ այսօր ձեզ համար մեծ սիրով աշխատելու են Թաթուլը եւ Արփինեն։ Բարի լույս եւ բարի առավոտ։ Ես էլ եմ ասում բարի լույս հարգելի հեռուստատեսողներ, շնորհակալություն ընտրության համար, որ օրը սկսել եք Ֆորտունա մարզայինի հետ եւ մասնավորապես բաց սենյակի հետ։ Շնորհակալություն ընտրության համար եւ ասեմ, եթե դուք լորվա տարածաշրջանում չեք գտնում եք տարածաշրջանից դուրս, ապա կարող եք նաեւ մեզ դիտել www.fortunatv.com-ով, դա մեր online տիրույթն է։ Եվ այսպես, իրելի հեռուստատեսողներ, նոյեմբերի 26-ը տեղեկատվության միջազգային օրն է։ Այս օրը նշվում է գրեթե աշխարհի բոլոր երկրներում։ 1992 թվականին այդ օրն առաջին անգամ տեղի ունեցավ տեղեկատվության միջազգային ֆորումը եւ որոշվեց, որ այսուհետ նոյեմբերի 26-ը համարվելու է տեղեկատվության միջազգային օրը։ Այո, եւ տեղեկատվությունը ինչպես է հասնում, այսպես գնանք մի քիչ հետ թվագրություններով եւ սկսվում է հիմնականում այսպես բանավոր, հետո գրավոր, հետո նաեւ այլ արդեն եղանակներով, իսկ արդեն 20-րդ դարից սկսած տեխնոլոգիաների զարգացման հետ մեկտեղ արդեն գիտենք, թե ինչքան գերադարձ եւ ինչքան մենք հնարավորություններ ունենք տարբեր աղբյուրներից իմանալ ինֆորմացիայի ուղն ու ծուցը։ Այո, եւ գիտենք, որ արդեն բոլոր հեռուստացույցները թվայնացվում են, ինտերնետ կա մեր կյանքում, հեռախոսային կապ են ավելի բարելավում եւ այդ կերպով մարդիկ ավելի տեղեկացված են լինում յուրաքանչյուր պարագայում եւ սիրելի հեռուստադիտողներ, ով տիրապետում է ինֆորմացիային, նա տիրում է աշխարհին։ Ինձ թվում է գրեթե բոլորս շարժվում ենք հենց այս կարգախոսով եւ փորձում ենք իմանալ աշխարհում տեղի ունեցող շատ-շատ իր տեղեկատվություններ եւ իհարկե դա ճիշտ է, քանի որ յուրաքանչյուր անձ պետք է տեղեկացված լինի, թե աշխարհում ինչ է կատարվում։ Այո, եւ թվային այսպես դարը, հարգելի բարեկամներ, արդեն դա ապագա չէ, այլ հիմա ներկայում ենք մենք գտնվում եւ կարելի ասել ամեն օր օր-օրի դա ավելի է զարգանում եւ ավելի են շատանում տեղեկատվական աղբյուրները եւ տեխնոլոգիաները, հարգելի բարեկամներ, ինչն էլ բերում է մի շարք հոգեբանական խնդիրների։ Այո, իհարկե, որոնք իրոք անխուսափելի են։ Այո, հոգեբանական խնդիրներ իհարկե իշ հերթին բերում է, ինչպես նշեց Թաթուլը, հոգեբանները նշում են, որ արդեն կա այսպիսի տերմին՝ տեղեկատվական սթրես։ Մարդիկ շատ-շատ են փորձում ինֆորմացիան քաղել եւ պետքական եւ ոչ պետքական, եւ այդ պարագայով նրանք ընկնում են տեղեկատվական սթրեսի մեջ։ Դրա համար մեր հոգեբանները սիրելի հեռուստադիտողներ խորհուրդ են տալիս, որպեսզի ճիշտ ինֆորմացիա ստանաք եւ այն ինչ որ ցես պետք չէ, անտեղի ձեր ուղեղում չփահեք, քանի որ ավելորդ ծանրաբեռնում է մեր ուղեղը, ինչպես նաեւ հիշողությունը։ Իսկ լավ ծրվելու միջոց, հենց հիմա մենք առաջարկում ենք ձեզ, հարգելի հեռուստատողներ, դա երաշտական դաթարն է, ընդմիջենք գեղեցիկ երաշտական տեսալովակով, որից հետո նորից կլինենք բաց սենյակի տաղավարում։ Հարգելի բարեկամներ, նորից ասում ենք բարի լույս բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, ասում ենք շատ բան չեք թողածել, պարզապես հիշեցնենք, որ այսօր տեխնոլոգիաների եւ ինֆորմացիայի, այսպես ավելի շատ ինֆորմացիայի օրն է եւ ինֆորմացիայի հետ խոսելով մենք կներկայացնենք հետաքրքիր փաստեր, ինֆորմացիաներ, հատկապես այս պահին կներկայացնենք երեխաների մասին, թե երեխաները առհասարակ աշխարհում ինչ ինֆորմացիաներ կան, որոնք դուք հետաքրքիր են եւ կարելի է դրանց մասին դիրապետել։ Եվ Կորեայում երեխաների տարիքը հաշվում են ոչ թե հենց նրանցանվելուց, այլ ներանգանդային վիճակում գտնվելու ժամանակ Եվ դրա պատճառն այն է, որ շատ ժամանակներում, երբ որ նրանք հայտնվում են այսպես Եվրոպայում կամ գտնվում են այստեղ մեր աշխարհամասում, նրանք հիմնականում լինում են 1 տարով ավելի մեծ, քան հենց մեր երեխաները, բայց ֆիզիոլոգիապես եթե նայենք, նրանք հենց նույն տարիքում են։ Այո, սիրելի հեռուստատեսողներ, կա խաղալիքների տեսակ, պլաստմասե խաղալիքների տեսակներ, որոնք ռենգենյան տարբերակով շատ պարզ երևում են եւ դրանք պատրաստված են նրա համար, որ եթե երեխաները պատահմամբ կուլտան խաղալու ընթացքում ռենգենյան ճառագայթների միջոցով այն տեսանելի լինի։ Եթե հարգելի բարեկամներ, կա այսպիսի մի բան, եթե մայրը ունի առաջի խմբի արյուն, հայրը ունի երկրորդ խմբի արյուն, ապա հավանաբար կարող է այնպես պատահել, որ ձեր երեխան ծնվի երրորդ տարի արյամբ եւ դա կապված է արդեն արյան խմբի հետ կապված, այո, այդպես ինչ որ խնդիրներ, որոնք մանրամասը կարող են ձեզ պատմել ավելի շատ բժիշկները, բայց պետք չէ օրինակ հայրիկներին հատկապես մտածել, որ դա իմ երեխան չէ, որովհետեւ ունի այլ այսպես արյուն, դա պարզապես կարող է գենետիկորեն արդեն ավելի էվոլյուցիա ապել եւ ունենալ հենց այդ ձևը, այն դուք պարզապես կարող եք գնալ փորձերի, փորձակնության, որը կապացուցի, որ դա ձեր երեխան է, պարզապես դա նոր էվոլյուցիայի արդյունքում ստեղծված արյան կարգն է։ Ահա։ Եվ այսպես իրելի բարեկամներ, հետաքրքիր փաստ Չինաստանից, քանի որ Չինաստան, ինչպես գիտենք, գեր բնակեցված է, այնտեղ արգելվում է 1 երեխայից ավելի երեխա ունենալը եւ այդ իսկ պատճառով ինչպես հայեր, այնպես նաեւ չինացիները փորձում են ունենալ տղա երեխա։ Եվ
նվիրությունը ընդհատում են այն պարակայում, երբ որ տեսնում են աղջիկ է եւ դա բերել է շատ ցավալի մի փաստի Չինաստանում աղետալի պակաս կա աղջիկների 20 միլիոնով։ Այսինքն շատ վատ փաստ է, Չինաստանում թղամարդիկ ավելի շատ են քան կանայք եւ ունեն կնոջ կարիք։ Այո։ Եվ աշխարհում ամենաշատ երեխաներն ունի Մարոկոյի Սուլթան Իսմայիլը, նա որպես իսկական հայր դաստիարակում է իր 548 տղաներին, 340 աղջիկներին եւ նրա բազմանդամ այսպես հարեմում յուրաքանչյուր 20 օրը մեկ ծնվել է երեխա եւ նրանք արդեն այս թվերին են հասել հարգելի հեռուստադիտողներ։ Հարգելի բարեկամներ, նորածին երեխան կարող է տեսնել կանաչ եւ կարմիր գույնը, իսկ կապույտ գույնը նրանք դեռ չեն կարողանում տեսնել։ Ըստ վիճակագրության 3-4 տարեկան երեխաները, եթե հարգելի բարեկամներ, այսպես բլում են կամ ինչ-որ մամա, պապա, տատիկ, մապիկ եւ սկսում են ինչ-որ բաներ ասել, որոնք դուք փորձում եք բացատրել, թե կամ ինչ-որ այսպես հայտնագործություններ անել, թե նրանք ինչ են ասում, իսկ մենք ասում ենք, որ նրանք 1200 բար են օգտագործում օրեկան եւ տալիս են 900-ի մոտ հարց։ Ոյ, ինչոների ժամանակաշրջան։ Ահա, արաբական երկրներում, սիրելի հեռուստադիտողներ, ուխտերի մրցավազք է ամեն տարի տեղի ունենում եւ որպես ժոկեյ օգտագործում են երեխաներին, ինչու՞, չէ՞, հետաքրքիր է, ինչու՞ հենց երեխաներին։ Քանի որ սիրելի բարեկամներ, երեխաները վախից բարձր են գոռում եւ ուխտերը այդ ձևով ավելի արագ են վազում, ինչպես նաեւ երեխաները ավելի թեթև են, քան մեծահասակները, այդ միտումը եւս կա։ Իսկ հիմա, սիրելի հեռուստադիտողներ, տեսնենք թե ինչ բարձահարդարական գեղեցիկ տեսանյութ են պատրաստել մեզ համար այսօր։ Վերադարձանք տաղավար հարգելի եւ շատ սիրելի ֆորտունասեր բարեկամներ, ինչպես տեսնում եք, Վասենյակը շարունակում է իր եթերաժամը, ինչպես նաեւ շարունակում ենք հետաքրքիր փաստեր աշխարհի գրեթե բոլոր երեխաների մասին եւ այսպես։ Ընտանեկան ջերմություն ասված է լիովին կարելի է արտահայտել թվերով։ Երկու մեծահասակներից եւ մեկ փոքրիկից կազմված ընտանիքը տարեկան արտադրում է 1300 կիլովատ ջերմային էներգիա։ Եվ հարգելի բարեկամներ, ասում են, որ աշխարհի ամենահնագույն խաղալիքը հայտնաբերվել է հին Պարսկաստանում եւ նա ունի մոտավորապես 3000 տարվա պատմություն եւ հիմա էլ գտնվում է Լուվրի թանգարանում։ Այո, ինդիգո երեխաներ եղել են միշտ եւ բոլոր քաղաքակրթությունների ժամանակ։ Այսպիսի երեխաները համարվում էին հանճարներ կամ էլ մոլերանդներ։ Մոցարտը, Լեոնարդո Դա Վինչին, Լոմոնոսովը տիպիկ ինդիգոններ են եղել։ Եվ վերջերս ԱՄՆ-ում հարգելի բարեկամներ, այսպես մոդայիկ է դարձել հանրահայտ բրենդների անունները դնել աղջիկների եւ տղաների անունները հավասարապես, եւ աղջիկների մոտ հիմնականում հանդիպում են Chanel, Armani, Dior անունները եւ տղաների մոտ Nike, BMW, BMW հարգելի բարեկամներ եւ Reebok անունները։ Այո։ Սիրելի հեռուստադիտողներ, 20-րդ դարում մահապատժի ենթարկված ամենաերիտասարդ ամերիկացին 14-ամյա Սևամորթ Ջորջ Ստինինն է եղել եւ որին ձերբակալել են 1944 թվականին, եւ երբ որ նրա հասակը կարճ է եղել այդ մահապատժի աթոռին տեղավորվելու համար, նրա տակ դրել են աստվածաշունչ, որը իր հետ եղել է բանտախցում։ Եվ ծննդաբերության ռեկորդը, հարգելի բարեկամներ, մինչև հիմա հարգելի բարեկամներ, կինը եղել է ռուս գյուղացի Ֆյոդոր Վասիլևի կինը, ով կարողացել է լույս աշխարհ բերել 69 երեխայի, այս փաստն արձանագրել է մոտ 200 տարի առաջ, ընդ որում կինը ծննդաբերել է 27 անգամ, 16 երկվորյակներ, 7 եռյակ, 4 քառյակ եւ ողջն մնացել 67։ Ոչ։ Իսկ իտալացի գիտնականները, սիրելի բարեկամներ, խորհուրդ են տալիս, որ եթե ցանկանում եք ունենալ տղա երեխա, ապա դրա լավագույն ժամանակը աշունն է։ Եվ բազմաթիվ մանկաբույժների հարգելի բարեկամներ, այսպես ուսումնասիրությունները բերել են նրան, որ արհեստական կերակուրները ավելի վատ են ազդում երեխայի վրա, քան մայրական կաթով մեծացածները, որովհետև մայրական կաթով մեծացած երեխաները ավելի առույգ են լինում եւ բազմազանության եւ բազմազան այսպես ուտելիքներին ավելի հեշտ են այսպես ադապտացում, քան նրանք, ովքեր արհեստական սննդով են մեծացած։ Այո, եւ այսպես իրելի բարեկամներ, այսքան երեխաների հետ կապված, իսկ այժմ տեսնենք, թե ինչ գեղեցիկ տեսանյութ է պատրաստ ստել մեր գործընկերուհի Անին։
Վերադարձել ենք տաղավար մեր շատ սիրելի Ֆորտունասեր հեռուստադիտողներ եւ քրկին ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզայինին։ Մեր գործընկերուհի Լիաննա նույնպես արդեն այստեղ է եւ մեծ սիրով նրան ասում ենք բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս։ Ինչպե՞ս է տրամադրությունը։ Շնորհակալություն ձերը։ Հիասքանչ։ Ուրախ։ Իրանը հիասքանչ։ Այո։ Եվ ինչից ենք այսօր խոսելու Լիաննա։ Թեման այժմյան ժամանակակից գերարակ գնացքների մասին է։ Վերջերս Չինաստանի կենտրոնական Ուհան եւ հարավային Գուանչժոու քաղաքների միջև կառուցվել է գերարակ երկաթգից, այսպես ասենք, որի վրա գնացքները կարողանում են գերազանցել մոտ մի 350 կմ/ժ արագություն։ Սա բավականին ռեկորդային թիվ էր համարվում, միջև ճապոնացիների նոր երկաթ, նոր գերարակ գնացքներ արտադրելը։ Այս քաղաքների միջև հեռավորությունը այն ժամանակ 10 եւ ավելի ժամ էր տևում, այսինքն ուղևորները ստիպված են 10 ժամից ավել անցկացնել այս գնացքների մեջ, միջև այդ երկու քաղաքներից մի քաղաքից մյուսը հասնեն, բայց այդ երկաթգծի օգնությամբ, այդ գերարակ գնացքների օգնությամբ ժամանակահատվածը կրճատվել է բավականին, հասցվել 3.5 ժամի։ Համեմատության համար ասեմ, որ բավարարապես մեր Սպիտակ Վանաձոր ճանապարհի չափ է դարձել, այլ 10 ժամանոց ճանապարհը։ Համեմատության համար նշեմ, որ Ճապոնիայի գերարակ գնացքների միջին արագությունը կազմում է ժամում 243 կմ, Գերմանիայում 232, իսկ Ֆրանսիայում 227 կմ/ժ արագություն։ Իհարկե հիմիկվա ժամանակակից ավելի գերարակ գնացքներ են ստեղծվել, որոնք կարող են հասնել նույնիսկ 500 եւ 600 կմ/ժ արագության։ Դրանք ճապոնական մագլևներն են, եւ վերջերս ճապոնական Հայեբաս ընկերությունը արտադրել է MLX-01 գնացքը, որը կարողանում է նման արագություն բացել 500-ից 600 կմ/ժ։ Նախ եթե թևեր ունենա, կարող է թռչել նույնիսկ։ Էքստրեմի սիրահարների համար։ Կարծես այո, ինքնաթիռ լինի։ Այս ընկերությունը դեռևս 1960 թվականից է սկսել գնացքներ արտադրել եւ տարբեր ժամանակահատվածներում նրանց արտադրած գնացքները համարվել են եւս ամենաարագները, եւ վերջինը նաեւ այս գնացքներ MLX-01-ը, որը ամենան է, այսինքն ռեկորդ է սահմանել իր արագությամբ։ Մեծ ապահով են, չէ՞։ Շատ ապահով են նման գնացքները, եւ կարեւորը նաեւ շատ հարմարավետ է այստեղի լյուքս համարներ, այսպես ասեմ, կարծես երբ գտնում ես այստեղ, կարծես ինքնաթիռ լինի, ինքնաթիռի բարձր կարգի նստատեղերում լինես։ Լիաննան այնպես ինքնավստահ է, ասում, որ շատ լավ է, կարծես մի քանի անգամ օգտվել է։ Հուսանք մի օր իրենց այդ հները կտան մեզ, մենք էլ մի քիչ լավ կզգանք։ Դրա համար պետք է շատ ուղիղ եւ շատ լավ երկաթգծեր ունենանք ճանապարհները։ Դե ուղիղը չեմ կարող ասել, իսկ լավը հարաբերական է։ Կունենան։ Լավ է, իհարկե լավն են մերը, եթե մերն է հայկական է, հայկական լավ նոր թարմ երկաթգծեր։ Ահա, մայ, բայց այդքան հեռավորություն մեզ պետք չէ հաղթա, չնայած այստեղից Երևան կարելի է 5 րոպեում, այստեղից Երևան 5 րոպեում։ Նշեմ, որ այս գնացքները այդքան էլ տոմսերը այդքան էլ էժան չեն, սովորական ուղևորային տոմսի արժեքը սկսվում է $320։ Այո, մեզ պետք չէ։ Ես չեմ ասում բազմակարգ։ Մենք ձիով կգնանք։ Ես չեմ ուզում, լավ է։ Եվ թերևս այսքանը, կարևորը ժամանակահատված չէ, թե ինչքան շուտ հասնել, կարևորը ապահով տեղ հասնելն է կարևորը։ Այո, իհարկե։ Անվտանգ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Լիաննա, քեզ գեղեցիկ եւ ինչպես միշտ հետաքրքիր նյութ պատրաստելու համար։ Իսկ այժմ, սիրելի հեռուստադիտողներ, դիտում են գեղեցիկ երաժշտական տեսահոլովակ, այնուհետեւ վերադառնում տաղավար։ Բարելու սիրելի հեռուստադիտողներ, բոլոր նրանց, ովքեր միացել են Ֆորտունա մարզայինին, մեր հյուրասրահի դռները բաց են բոլորի առջև, այժմ մեծ սիրով ներկայացնեմ մեր հյուրերին՝ Վանաձորի պետական համալսարանի ուսանողական խորհրդի նախագահ Վրուժ Այվազյան, ողջույն։ Բարև ձեզ։ Եվ ուսանողական խորհրդի փոխնախագահ Դավիթ Հովսեփյան, ողջույն։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս է տրամադրությունը։
Շատ լավ, հատկապես լավ այն պատճառով, որ այսօր առավոտը սկսում ենք հենց ձեզ հետ ձեր տաղավարում։ Այո, մենք էլ շատ լավ ենք, որ հենց իրոք մեզ հետ եք սկսում։ Իսկ առհասարակ ոչ այսօր, առհասարակ ինչպես եք սկսում ձեր առավոտը, սկսենք ձեզանից։ Առավոտները սկսում եմ բավականին վաղ, արթնանում եմ վաղ, ժամը 7-ին եմ արթնանում սովորաբար։ Ուսանողին ոչ տիպին։ Հա, այդպես է ստացվել։ Առավոտները արթնանում եմ ժամը 7-ին եւ արդեն 8:30-9-ին համասարանում եմ եւ սկսում եմ առօրյա գործերը, որոնք անավարտելի են կարծես թե։ Իսկ դուք ավելացնեմ, որ ուրին մեր շուտ արթնանալը պայմանավորված է ուսանողի ներկայացուցիչ լինելու հանգամանքով, քանի որ այդ ամբողջ անցու դարձի հետևում կենտրոնում հիմնականում մենք ենք լինում, մենք ենք կազմակերպողը, ստիպված ենք վաղ առավոտից մինչև ուշ երեկո սպառվել ուսանողության խնդիրներ։ Ահա, օրինակ եք ծառայում ուսանողներին։ Իսկ եթե այնպես է ստացվում, որ վատ տրամադրությամբ եք արթնանում, ինչու կարող է ազդել ձեր տրամադրության վրա, որ այն բարձրանա։ Միայն ընկերական շրջապատը։ Ահա, իսկ ձեզ։ Ինձ համար սիրելի աշխատանք։ Շատ լավ։ Եվ ինչպես ստացվեց, որ դարձաք փոխնախագահ։ Ահա, դուք։ Ուրեմն մենք ուսանողական խորհրդի անդամ ենք դեռևս առաջին կուրսից, պարբերաբար մասնակցում տարբեր միջոցառումների, կազմակերպչական աշխատանքների, պարբերաբար երևալով, մասնակցելով ու մտնելով այդ կյանքի մեջ, ուղղակի չենք կարող որևէ լուրջ գործ պատասխանատվություն չստանձնել, այդ իսկ պատճառով ստացվեց այնպես, որ ես ստանձնեցի այս աշխատանքը կատարելու պարտավորություն։ Իսկ դուք մի քիչ ավելի լուրջ նախագահ, իսկ ձերը ո՞նց է աշխատում փոխնախագահ։ Նոյեմբերի 19-ին պատմության սկզբից, այո, նոյեմբերի 19-ին տեղի ունեցավ մեր ուսանողական խորհրդի հերթական տարեկան հաշվետվությունը եւ նոր կազմի ձևավորում ընտրությունները, որի ժամանակ ես ընտրվեցի նախագահ եւ իմ առաջադրմամբ Դավիթը ընտրվեց փոխնախագահ։ Դավիթին ի սկզբանե չէի ճանաչում, պարզապես որպես ուսխորհրդական տեսել էի նրա աշխատանքը, ակտիվությունը եւ գտա, որ իսկապես նա արժանի փոխարինող է նախագահի բացակայության ընթացքում եւ առհասարակ լավ փոխնախագահ է, ով կարող է այդ գործը պատասխանատու վերցնել եւ տանել։ Ահա, իսկ ընտրությունները թափանցիկ են եղել արդյոք։ Իհարկե թափանցիկ են եղել, մենք առաջնորդվել ենք ժողովրդական սկզբունքով, ժողովրդավարության սկզբունքով բացառապես։ Եղել են հիմնականում առաջին երկրորդ կուրսի ուսանողներ, որտիսի այնպես չստացվի, որ մեր ընկերներն են, մեր ծանոթներն են մեզ ընտրում։ Հա, փաստորեն ընտրակաշարք չի եղել։ Ինչի մասին է խոսքը։ Ինչի մասին է խոսքը։ Իհարկե ոչ։ Եվ գիտենք, որ մասնակցել եք Ոսկե աշուն այդ միջոցառմանը, ինչ ձև է եղել ձեր մասնակցությունը։ Ոսկե աշունը մասնակցել ենք մեծ խանդավառությամբ, ամենամյա միջոցառում է Ոսկե աշունը, որ շատ լավ է կազմակերպում երիտասարդական հիմնադրամը, ով մեզ աջակցում է ու մենք աջակցում ենք եւ սերտ կապի մեջ ենք։ Դա մի մեծ տոնակատարություն էր, այդ փառատոնը իսկապես տոնակատարություն էր մեր քաղաքի, մեր մարզի եւ առհասարակ ակտիվ երիտասարդության համար։ Այո, իսկ այ արդեն կամած-կամած գնում ենք դեպի տարեմուտ, ինձ թվում է հիմա արդեն միջանկյալ քնություններ են, թե տարեկան կիսամյակային այսպես քնություններ են, ինչ եք պատրաստում կան ապա մինչև տարեմուտը միջոցառումներ, որոնց վրա աշխատում եք հիմա։ Մի մասը կներկայացնեմ Դավիթը, մի մասը ես կասեմ։ Այո։ Ուրեմն, որպես ավանդույթ մեր համասարում ընդունված է ամեն տարվա վերջին կազմակերպել դիմական հանդես, կարնավալ, այսպես ասած։ Համախմբելով ողջ ուսանողությանը, մենք կազմակերպում ենք փառատոն ուսանողական խորհրդի միջոցներով եւ ուսանողական խորհրդի նախաձեռնությամբ եւ տարամուտը ավարտում ենք, այսպես ասած, հիանալի կերպով, որպեսի տարին Լավ սկսվի, ինչպես ավա, սկսում ես, այնպես է շարունակում է այդ դրամաբանությամբ։ Շատ լավ, իսկ երկրորդ մասը։ Երկրորդ մասը նախ ուսանողական խորհրդի լիդեր լինելը ունի ինչպես իր բացահասական, այնպես էլ դրական կողմերը։ Դրական կողմերը չեմ շեշտի, միանգամից ասեմ բացահասականին։ Լավն է։ Բացահասականը այն է, որ մենք լինելով չէ, բացի այդ, բայց այդ խնդիրն է ունենք։ Բացի այն, որ մենք ուսանող ենք, ուսանողական խորհրդի նախագահ փոխնախագահ, նաև ուսանողներ ենք։ Եթե ուսանողներ ենք, ունենք քննություններ, միջանկյալներ, դասեր եւ համատեղել այդ երկուսը, այնպես որ երկուսն էլ լավ ստացվի, հավատացեք, անչափ դժվար է։ Իսկ չի գնում։ Կարծես մեզ մոտ ստացվում է։ Մի քիչ ներողամիտ լինեմ։ Չի գործում այն փաստը, որ դուք նախագահ եք վերջի վերջո։ Ցավոք սրտի ոչ այնքան, ոչ այնքան եւ ոչ բոլոր դասախոսների մոտ։ Այո։ Ահա, իսկ պատահել է, որ պաշտոնական դիրքի չարաշահում է կատարվել։
Ինչ առումով պաշտոնական դիրքի չարա։ Ձեր որպես նախագահ եւ փոխնախագահ։ Ինչ առումով, այ։ Չէ, երբեւե նման դեպք չի եղել եւ մենք ինքներս էլ մեզ թույլ չենք տա նման դեպք թույլ տանք։ Այո։ Իսկ կապը այլ ինստիտուտների, համալսարանների ու խորհրդի նախագաների հետ ինչպես է կազմակերպվում, կա արդյոք կապը, թե ակտիվորեն համագործակցում ենք բոլոր կառույցների հետ, երիտասարդական, ուսանողական, հիմնականում կապը մեծ է Մխիթար Գոշ համալսարանի ուսանողական խորհրդի եւ Պոլիտեխնիկական համալսարանի ուսանողական խորհրդների հետ։ Եվ այդպիսի միտք դեռ չկա, որ հավաքվենք Վանաձորցի բոլոր երիտասարդներով եւ ինչ-որ մի հետաքրքիր միջոցառում կազմակերպենք։ Միտք կա, գաղափար կա, դեռ այստեղ է, թղթին հանձնված չի ոչ մի բան։ Երևի թե Գարնանը, մենք Վանաձորի պետական համալսարանի ուսխորհրդով կնախաձեռնենք մի մեծ, ահագին մեծ ծրագիր, որին նախնական ըստ մեր ցանկության պետք է մասնակցի մարզի, պետք է մասնակցեն մարզի բոլոր բուական հաստատությունները եւ կարծում ենք, որ այս հարցում մեզ կօգնի երիտասարդական հիմնադրամը, որը միշտ մեր կողքին է։ Թաթուլ, գնանք ընդունվենք նորից ինստիտուտ, որ մենք էլ մասնակցենք։ Համեցեք, տարիք չկա Օսման համար։ Ես պահել եմ իմ այն գերտնիկ ուսանողական, կարող եմ ասել, ես ուսանող եմ, բայց ուսանող։ Իսկ կլինեն հատկապես խնդիրներ, որոնց մասին հիմնականում ավելի շատ դուք կիմանաք, այ ինչ խնդիրներ կան, երևի կներկասնեք հետո նախագահին, նայել այդ լուծումների հետ որոշումներ կկասնեք, այ ինչ խնդիրներ կան, որոնք հիմնականում այսօր բախվում են լորեցի ուսանողը, առհասարակ ոչ միայն մանկավարժականում, այլ ընդհանրապես։ Նախ պայմանավորված երկրի տնտեսական, սոցիալական ծանր վիճակով ուսմանվարձի խնդիրներն են հիմնականում եւ տարբերաբար անց են կացվում ուսմանվարձի մասնակի կամ լրիվ փոխհատուցման ծրագրեր, տարբեր հիմնադրամներ, ինչպես նաեւ կրթության գիտության նախարարության կողմից ուսանողական խորհուրդը համապատասխան հայտարարություններով հանդես է գալիս, աջակցում է ուսանողներին փաստաթղթերի կազմման, ժամկետների պահպանման եւ անհրաժեշտ այլ գործողությունների կատարման հարցերում եւ ուսանողների մեծամասնությունը ստանում է զեղչերը եւ տեղավորվում է ֆինանսական միջոցներով։ Շատ լավ, ողջունելիք, այ։ Այո, եւ այսօր նոյեմբերի 26-ը տեղեկատվության միջազգային օրն է, այսօրվա մեր ուսանողությունը ինչպես է քաղում տեղեկատվությունը։ Հատկապես ինտերնետով հեռուստացույցով որ ուղությամբ։ Խնդրեմ դուք։ Գերակա ճյուղը այս մեր օրերում կարծես թե ինտերնետն է։ Ուղղությունը դեպի ինտերնետ բավականին մեծ է։ Դրանից բացի կան այդ կառույցները, այն տեղերը, որտեղ կարող են դիմել ուսանողները եւ ստանալ իրենց հետաքրքրող տեղեկությունները, բավականին շատ են։ Բուհում դա առաջին հերթին ուսանողական խորհուրդն է, վարչական մասն է։ Ունենք իրավաբանական խորհրդատվական կենտրոն, հոգեբանական խորհրդատվական կենտրոն, այլ խորհրդատվական կենտրոններ, որակի ապահովման կենտրոն, որոնց կարող են դիմել եւ ստանալ իրենց անհրաժեշտ տեղեկատվությունը առհասարակ տարբեր ոլորտներին առաջ։ Իսկ առհասարակ դներես հենց ինֆորմացիա այդ կապած ունակ, եթե ինչ-որ մի հատ միջոցառում եք կազմակերպում կամ կարծապես ունեք ինչ-որ միտք կամ ինչ-որ մեկը ձեզ բացնամակ է ուղղել, որը պետք է նաեւ իմանան ուսանողները, ինչպես եք դուք ինֆորմացիան այսպես ցրում համալսարանը։ Ուսանողական խորհրդի կառուցակարգը դրա հետ կապած այսպես է։ Մենք հրավիրում ենք ժողով, ժողովի ժամանակ ներկայացնում ենք նորությունը նախագաներին, ունենք 5 ֆակուլտետներ, որոնք համապատասխանաբար ունեն իրենց նախագաները։ Ներկայացնում ենք 5 նախագաներին, 5 նախագաները ինֆորմացիան ծրում են կուրսերով մեկ իրենց ֆակուլտետի ավակների միջոցով։ Պաստորեն համացանցում այսպես գրուպաններ չենք սարքում այնտեղ։ Համացանցում նույնպես գրվում է, բայց հիմնական ուղղությունը այդպես է։ Իսկ տեղեկատվության այդ տարածման ժամանակ գրադարանը իր դերը ունի։ Այսօր։ Այո, այսօր գրքերը։ Գրքերը նույնպես կարող են, չէ՞, տեղեկատվություն պարունակել իրենց մեջ։ Այդ մանկավարժականի գրադարանը ակտիվ է գործում, թե ոչ։ Մեր համալսարանի գրադարանը շատ ակտիվ է գործում, ինձ թվաց դուք միջոցառումների հետ կապված։ Ոչ, ոչ, ոչ։ Իսկ ավելի շատ օգտվում են գրադարանից, ինչ եք մտածում ինֆորմացիայի աղբյուր որպես օգտվում են գրադարաններից, թե ավելի շատ ինտերնետից։ Ստում է հավասարապես, որովհետև երկուսում էլ անհրաժեշտ ինֆորմացիան կա, այսօր տեխնոլոգիաներն այնքան են զարգացած, որ հնարավորություն են ձեռում են առանց որևէ գրադարան կամ գիրք օգտագործելու էլեկտրոնային տարբերակով հասանելի ինֆորմացիան ստանալ։ Այո։ Մի ուրախալի լուր նույնպես, վերջերս, բավականին վերջերս, մեր համալսարանում բացվել է էլեկտրոնային գրադարան։ Այո։ Գրադարանը պարունակում է չափազանց մեծ քանակությամբ գրքեր, որտեղ կարող են ուսանողները գտնել իրենց անհրաժեշտ գրքերը առանց երկար-բարակ որոնումների։
Այո, բայց օրինակը կա, չէ՞, մի նաև մի վախ օրինակ հատկապես այդ ռեֆերատների հետ կապված, որ օրինակ հիմնականում ուսանողները այդ համացանցերից օգտվելով հիմնականում այնտեղից վերցնում են, պատճանահանում եւ վերում ու այնպես է ստացվում, որ կուրսում 3 հոգի նույնն են դանում։ Այդ խնդիրը մեզ մոտ լուծված է։ Նախ առհասարակ ուսանողական խորհրդի նախաձեռնությամբ ռեֆերատ հասկացությունը այլևս մեզ մոտ չկա։ Կա ինքնուրույն աշխատանք հասկացությունը, որը բավականին տարբերվում է ռեֆերատից։ Ռեֆերատներ կամ նախկինում ռեֆերատներ, իսկ հիմա ինքնուրույն աշխատանքներ տպաստ տարբերակով պարզապես չեն ընդունվում։ Դա հետաքրքիր լուծում է։ Այո, ուսանողը վերցնում է, գրում է։ Դա հենց խորհրդի կողմից առաջադրված եւ անցկացված։ Այո, մեր ուսանողների կողմից առաջադրված, եթե նա վերցնում է ինտերնետից, գրում է, այդ գրելու ընթացքում ամեն դեպքում նրա ուղեղում որևէ բան պահպանվում է։ Շատ լավ տարբերակ է, քանի որ այս վերջերս շատ-շատ էր նշվում, որ ինտերնետի առկայության դեպքում մարդը կորցնում է իր ձեռագիրը։ Այդ ձևով գոնե մենք մի փոքր ավելի հետ կգնանք։ Այո, իսկ առաջիկայում ինչ խնդիրներ ունի իր առաջ ուսանողական խորհրդը, որ պատրաստվում եք լուծել։ Ներկայացնեմ, ուրեմն նախ եւ առաջ ցանկանում ենք ուսանողների ազգվածության մակարդակը բարձրացնել, իրականացվելու են տարբեր տեսակի սեմինարներ ուսանողների հետ կապված բոլոնյան համակարգի, ինչպես նաեւ դրա հիմնականում դրա բաղադրամասն դիսացող կրեդիտային համակարգի, որ ներդրված է այսօր կրթական համակարգում, ինչպես նաեւ ուսանողական խորհրդի գործունեության բուհի կարգավիճակի, ներքին կարգապահական կանոնադրության ընդհանրապես իրավական հարցերով, ինչպես նաեւ կազմակերպչական հարցերով ցանկանում ենք իրազեկվածության մակարդակը բարձրացնել, ուսանողը լինելով իրազեկված, լինում է պաշտպանված, ինչպես նաեւ պահանջատեր։ Այսօր այդ օրն է, հենց նոյեմբերի 26-ից կարող եք սկսել այդ գործունեությունը։ Շատ լավ, եւ քանի որ այսպես կամաց-կամաց մոտենում ենք մեր հյուրասրահի ավարտին, ինչ կցանկանաք, ինչ կմաղթեք ձեր ուսանող ընկերներին կամ առհասարակ մեր լրացիներին, խնդրեմ եթերը ձերն է, կարող եք ողջունել։ Մեր ուսանող ընկերներին կցանկանանք ակտիվություն, թող լինեն տերը իրենց իրավունքների եւ այդ իրավունքները պաշտպանեն բացառապես գիտությամբ, իմացությամբ, որովհետեւ այդ իրավունքները հնարավոր է պաշտպանել, եթե գիտես, եթե տիրապետում ես ինֆորմացիայի։ Իսկ եթե ոչ, պարզապես խոսել այստեղ, այնտեղ դա կլինի զազրախոսություն։ Լինեն ակտիվ եւ տեր լինեն իրենց իրավունքներին։ Այո, իսկ դուք ուսանող ընկերներին կցանկանայի փոխանցել, պայքարել միայն գիտելիքի, այլ ոչ թե գնահատականի, դիպլոմի եւ այլնի համար, քանի որ հզորը միայն գիտելիքով ոչտված մարդը այսօր այնպիսի վիճակ է, որ մեզ պետք են օգնելացի տաղանդավոր պետական մտածողներ, հասարակական գործիչներ, եւ կոչ եմ անում բոլորիդ սովորել, սովորել, սովորել։ Այո, ինչպես ասում էր մեր պապիկը։ Շնորհակալություն։ Սիրելի հեռուստատիտողներ, մեր հյուրասրահն այսօր այսքանն էր, այժմ գնանք տեսնենք, թե ինչ է առաջարկում մեր ռեժիսորը։ Վերադարձել ենք տաղավար մեր շատ սիրելի բարեկամներ եւ կրկին ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ, քանի որ նոյեմբերի 26-ը տեղեկատվության միջազգային օրն է եւ մենք ձեզ խոստացել էինք, որ այսօրվա մեր թեմաները պետք է լինեն բազմաբնույթ եւ բազմաբովանդակ։ Իսկ այժմ 10 հետաքրքիր փաստ հարսանիքների մասին։ Սաոմայում հարսնացուի զգեստը պատրաստվում է թթի ծառի կեղևից։ Եվ Նիգերիայում, հարգելի բարեկամներ, կա հետաքրքիր մի այսպիսի բան, որ հարսանիքից առաջ կամ մինչեւ հարսանիք այսպես եղած ժամանակներում հարսնացուն պետք է ընդունի այսպես փամփլիկ կազմված, կա պետք է դառնա չաղլիկ, իսկ եթե ոչ, կարող է փեսացուն հետ տանել նրան եւ ասել վերցրեք ձեր աղջիկը։ Այո, իսկ Քենիայում, սիրելի բարեկամներ, փեսացուն հարսանիքից 1 ամիս անց պետք է հագնի կնոջ զգեզ եւ որպեսի տեսնի, թե ինչ ծանր է կին լինելը, եւ այդպիսի ավանդույթ է։ Իսկ Նավինբեյում, հարգելի բարեկամներ, հարսի քողի փոխարեն հարսի գլխին դնում են այդ մորթուց պատրաստված այսպես ինչ-որ քող, երևի որի անունն է Էկորի։ Այո, եւ թով Եթովական սուր մացեղի ավանդույթի համաձայն, մինչև հարսանիքը հեռացնում են աղջկան ներքևի ատամները, ծակում են շրթունքը եւ այնտեղ տեղադրում են կավե սկավառակ։ Սկավառակը ժամանակ առ ժամանակ փոխում են ավելի մեծ սկավառակով, եւ որքան տրամագիծը մեծ լինի, այնքան հարսնացուի օժիտը շատ կլինի, որովհետեւ այնտեղ սկավառակը խորհրդանշում է հարսնացուի ընտանիքի հարստության մակարդակը։ Ինչ լավ է մեզ մոտ այդպիսի սովորություն չկա։ Իրոք լավ։ Շատ։ Այո, շատ լավ։
Ես իսկ այ ինձ թվում է սա էլ հետաքրքիր, յավակղզում էլ եւ որոշ երկրներում, հարակից երկրներում, հարգելի բարեկամներ, կա այսպիսի մի բան. Հարսանեկից հետո պետք է ամուսնական զույգը տուրք մատուցի ադմինիստրատորներին, այսպես կազմակերպիչներին, ովքեր կազմակերպել են, եւ ինչ պետք է դա ոչ թե գումարային տեսքով, այլ պարզապես 25 մկան պոչ։ Այստեղ են ասել առ հա թե մկան պոչ կուտես, իսկ այստեղ հարսանեկից հետո 25 մկան պոչ պետք է արեք։ Իսկ Ալբանիայում, սիրելի հեռուստատեսողներ, ամուսնական առաջին գիշերը դա պայմանական բնույթ ունի եւ ըստ ավանդույթի 3 կամ 4 օր հարսնացուն պետք է դիմադրի իր ամուսնուն, դա արվում է ըստ նրանց չար հոգիներին յետ մղելու համար։ Իսկ նենեցները, հարգելի բարեկամներ, երբեք չեն մտածում, այ օրինակ ինչպես եղավ, խորհովածը հում մնաց, այ տեսնես խաշլաման եփել է, նրանք պարզապես սեղաններին քաշում են, այսպես եղնիկի հում միս։ Ահա, սիրելի բարեկամներ, ամեն ինչ շատ ավելի պարզ է Նոր Գվինեայի մոտ գտնվող Տրոմբրինում։ Այդտեղ եթե ցանկանում ես ամուսնանալ, քո ցանկացած ամուսնու հետ նույն ապսեից ուտում ես կերակուրը, եւ եթե կերաշ, ուրեմն վերջ դուք միասին պետք է ամուսնանաք։ Եվ վերջապես, հարգելի բարեկամներ, եթե դուք ներկա գտնվեք բալի կղզում տեղի ունեցած հարսանեկներին, ապա չզարմանաք, երբ որ տեսնեք, որ հարսանեկան սեղանի շուրջ միայն նստած են կանայք, իսկ տղամարդիկ այդ ժամանակ հանգստանում են, չէ՞ որ հանմեղ կերակուրները, որոնք ուտում են իրենց կանայք, պատրաստել են հենց նրանք, տղամարդիկ են պատրաստել, իսկ կանայք նստած ամբողջնում են։ Իսկ տղամարդիկ հանգստանում են։ Այնպես որ Հայաստանում պետք է հակառակը լինի։ Երազում կտեսնես, ինչպես կասենք մենք հիմա։ Իսկ այժմ, սիրելի հեռուստատեսողներ, բաց սենյակի եթերում 6 կադր։ Կրկին ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզայինին, եթերում բաց սենյակն է, այժմ բաց սենյակի բաց սենյակում տատիկի դեղատոմս հատվածն է եւ այսօր պետք է ներկայացնենք, թե ինչ գեղեցիկ բաղադրատոմսեր է ուղարկել մեզ մեր տատիկը։ Այո, առիթից օգտվենք եւ ողջունենք բոլոր մեր տատիկներին, ասենք լավ եղեք, առողջ եղեք, եւ շարունակելով, հարգելի բարեկամներ, ասում ենք, որ այս տեխնոլոգիաներից ենք մինչեւ այդ խոսում եւ դրանք կարող են բերել նյարդային հիվանդությունների կամ գլխացավերի, ինչպես կարելի է դրանից առա մորանալ դրանց մասին։ Ուրեմն գլխացավը կարելի է հանգստացնել նաեւ ուրցի կամ սրոհունդի լուծույթներով 250 միլիլիտր, այո, երածած ջրին ավելացնում ենք 1 ճաշի գդալ հանգստացնող խոտ, փակել ամուր եւ թողնել 20 րոպե, օգտագործել ուտելուց առաջ օրական 3 անգամ 1 թեյի գդալից մինչեւ այսպես բաժակի փոքր հատված 1/4 հատվածը, բուժման կուրսը 1 ամիս է։ Այո, իսկ ավելի ուժեղ գլխացավի ժամանակ, սիրելի բարեկամներ, կարելի է օգտագործել կարտոֆիլի թարմ հյութի, սև հաղարջի ու մեղրի խառնուրդը օրը 3 անգամ կես բաժակ։ Եվ գլխացավից նաև կարելի է ազատվել, հարգելի բարեկամներ, օգտագործելով մուկ կանաչ թեյի, դարչինի ու անանոխի լուծույթը։ Օգտագործում ենք եւ մոռանում ենք գլխացավին։ Ասում ենք շնորհակալություն մեր տատիկին, ինչպես միշտ մեզ հետաքրքիր, հեշտ եւ հաճելի բաղադրատոմսերի համար, իսկ այժմ մեր գործընկեր Դավիթ Սահակյանը մեզ կներկայացնի Ինտերֆուտբոլ բոնուսը։ Հարգելի բարեկամներ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, իսկ մենք ասենք, որ հետաքրքիր այսպես նորությունները եւ ինֆորմացիաները մենք հենց հիմա ներկայացնելու ենք ձեզ, այսինքն հիմա էլ խոսելու ենք անքնության համար, հա, ինչ կարելի անել անքնության դեմ, որովհետեւ անքնությունը դարձել է նաեւ կարելի ասել դալի հիվանդություն, կներկայացնենք մի քանի միջոցներ, ինչպես կարելի ազատվել դրանից։ Այո, այդ միջոցները առաջարկել են մեզ մեր հոգեբաններ եւ առաջին հորիզոնականում գիրք կարդալն է։ Եթե դուք ունեք անքնություն, ապա մեր հոգեբանները խորհուրդ են տալիս, որ ընթերցեք գիրք, կապ չունի թե ինչ կլինի, ինչ սյուժե կլինի, անգամ ձանձրալի գրքերը, ոչինչ կարդացեք եւ հաստատ քունը կայցելի ձեզ։ Սա արվում է նրա համար, որ հեռու մնանք էլեկտրական այդ սարքավորումներից, հեռախոս, համակարգիչ եւ ուղակի մեր ուղեղը եւ ամբողջ ուշադրությունը ներդնենք գիրք կարդալու մեջ։ Եվ ամեն օր, հարգելի բարեկամներ, խորհուրդ են տալիս մեր գիտնականները, որ պետք է քնենք հենց նույն ժամին, որովհետեւ ամեն օր նույն ժամին քնելով մենք սովորեցնում ենք մեր օրգանիզմին, եւ նա պատրաստ է լինում հենց այդ ժամին քնելու։ Նաեւ ասենք, որ ամեն օր նույն ժամին քնելը կարեւոր է, քանի որ այդպես բարձրացնում ենք սերոտոնինի եւ մելատոնինի մակարդակը մեր օրգանիզմում։ Երրորդ հորիզոնականում, սիրելի բարեկամներ, առողջ սնունդն է։ Շատ-շատ ենք խոսել առողջ սննդի մասին եւ առողջ սնունդը կարող
կարող է օգնել նաև անքնության դեմ պայքարում։ Առողջ սնունդ պետք է մենք ընդունենք, որպեսզի ավելի հանգիստ քուն մտնենք, պետք է շատ օգտագործենք մրգեր, բանջարեղեններ եւ աշխատենք երեկոյան կամ ուշ ժամերին չսնվել։ Եվ հարգելի բարեկամներ, շատ կարևոր է, որպեսզի ձեր սենյակում տիրի զով այսպես ջերմաստիճան, որովհետև ջերմաստիճանը շատ կարևոր է, քանի որ քնելուց առաջ միանգամից, այսպես կարելի ասել, քնելու ժամանակ մարդու ջերմաստիճանը իջնում է, ինչն էլ պետք է այնպես անել, որ շատ ցուրտ չլինի, որպեսզի դու կարտանաք, եւ շատ տաք չլինի, որպեսզի նեղվեք քնելուց, այլ պարզապես դա երևի նկատած կլինենք, չէ՞, օրինակ հենց գիշերը հատկապես, երբ որ լոգանք են գտնում, այդ տաքից հետո, այսպես ասում են, քունները ստանում է, բայց հետո դա կարող է վատանալ դառնալ ձեր վրա, միանգամից ջերմություն իջնի եւ դուք կարիք ունենաք նորից այդ տաքի պարզապես պարկեք և լոգանքը հատկապես ընդունեք առավոտյան։ Ահա, իսկ 5-րդ եւ վերջին հորիզոնականում տաք կաթ խմելն է։ Խորհուրդ են տալիս խմել տաք կաթ եւ դա ունի երկու տարբերակ, թե ինչու են խորհուրդ տալիս։ Առաջին տարբերակում այն է, որ կաթն իր մեջ պարունակում է տրիպտոֆան եւ դա էլ հենց օգնում է մարդկանց, որ քունը այցելի նրանց։ Իսկ երկրորդ տարբերակը մի քիչ ավելի միֆային տարբերակ է, սակայն ինչևից է, նշում են, որ տաք կաթն օգնում է այն պարագայում, որ փոքր ժամանակ երեխաները խմել են մայրական կաթ, այդպես իրենք զգում են այդ հիշում են, որ մանուկ ժամանակ խմել են եւ ենթագիտակցորեն այդ ամենը ազդում է նրանց վրա եւ անուշ քունն է գալիս նրանց այդպեսի։ Այո։ Այո, անուշ քունը։ Մենք արդեն ապնացել ենք։ Ապնացել ենք, ձեզ ողջունել ենք, հիշեցրել ենք, որ այսօր նոյեմբերի 26-ն է տեղեկատվության միջազգային օրը, եւս մեկ անգամ խորհուրդ ենք տալիս սիրելի հեռուստադիտողներին, որ միշտ տեղեկացված լինեք, սակայն չափը ընտրելիս զգուշ լինեք։ Այո։ Այո։ Այսօրվա համար Եվ մենք գնանք մեր գործերով, հարգելի բարեկամներ, ձեզ էլ բաց թողնեն, գնացեք դուք էլ ձեր գործերով, աշխատեք այնպես անեք, որ ձեր այսօրվա օրը տարբերվի մնացածներից։ Այո, շնորհակալություն, որ այսօր մեզ հետ եք, ցտեսություն։